Այ առաքելական Սուրբ Եկեղեցին տոնախմբում է Սրբոց Թարգմանչաց հիշատակը։ Ավանդույթի համաձայն Օշականի Սուրբ Մեսրոպ Մաշտոց Եկեղեցում մատուցվում է ուխտի Սուրբ Պատարագ։ Հայաստանի տարբեր թեմերից ծխական քահանաներն Օշականի սրբավայր են առաջնորդում իրենց հավատացյալներին, ուսուցիչներն ուխտի են բերում իրենց ծաներին, գրողներն ու թարգմանիչներն են համախմբվում Սուրբ Մեսրոպ Մաշտոց Եկեղեցու կամարների տակ։ Հատկանշական է նաև, որ Սուրբ Պատարագը մատուցվում է Գևորգյան հոգևոր ճեմարանի սաների սպասավորությամբ, իսկ պատարագիչն է ճեմարանի ավակ վերակացում՝ Տեր Վաչե Աբեղա Մկրտչյանը։ Այսօր նաև ձևավորված ավանդույթի համաձայն Մատենադարանի պահոցից Օշական է բերվում ավելի քան 2 դար աշտարակի սրբությունը համարվող Շուխոնց հրաշագործ ավետարանը, որպեսի ուխտավորները հնարավորություն ունենան հպվելու և օրհնություն ստանալու նրանից։ Հայ ազգի զավակները գալիս են իրենց խոնարհումը բերելու Սուրբ Մեսրոպ Մաշտոցին և թարգմանչած մեծ փաղանգին, ովքեր որ իրենց ուժերի առավելագույն գելարումով և Աստծո օրհնությամբ կարողացան հայ ազգին տալ այնպիսի մի վահան, որն է հայալեզու մշակույթ, որով հայ մարդը, հայոց աշխարը և հայ եկեղեցին կարողացավ ապրել ու հասնել մինչև 21-րդ դար։ Հայ եկեղեցին Սրբոց Թարգմանչաց անվան ներքո տոնախմբում է 6 թարգմանիչների՝ Մեսրոպ Մաշտոցի, նրա աշակերտներ Եղիշեի, Մովսես Խորենացու և Դավիթ Անհաղթի, ինչպես նաև հետագա դարերի 2 սրբերի՝ Գրիգոր Նարեկացու և Ներսես Շնորհալու հիշատակը։ Թարգմանություն ասելով եկեղեցին չի ակնարկում սոսկ աշխարհի գրականության փոխադրումը հայերեն։ Այս 6 սրբերը հայ ժողովրդի համար դարձան Աստծո խոսքի թարգմանն ու մատակարարը։ Միաժամանակ թարգմանությամբ հարստացավ մեր լեզուն, զարգացավ փիլիսոփայական միտքն ու հոգևոր կերտվածքը։ Այդ է պատճառը, որ հայ ժողովուրդն ու հայաստանյայից առաքելական Սուրբ Եկեղեցին աշչապ կարևորել են թարգմանական արվեստը։ Այսօր էլ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի և Հայաստանի Գրողների Միության համագործակցությամբ յուրաքանչյուր տարի Սրբոց Թարգմանչաց տոնին ժամանակակից լավագույն թարգմանիչներին է շնորվում Կանթեղ մրցանակը։ Մեզանում թարգմանական տեսության կարող եմ ասել պակաս է զգացվում, դա նաև կօգնի, որպեսի իսկապես մեր թարգմանիչները տեսնեն իրենց խոչ ու խութերը, այն գործը, որի մեջ իրենք կան, ավելի մասնագիտորեն վերլուծվի։ Եվ հիմա բարեբախտաբար մեր բուհերում կան կուրսեր, որտեղ թարգմանական գործի ուրեմն մասնագետներ են փորձում պատրաստել։ Այս տարի Կանթեղ մրցանակին արժանացան 4 թարգմանիչներ. Անահիտ Բոստանջյանը վրացերենից հայերեն և հայերենից վրացերեն կատարած գրական փոխադրումների համար, Բանաստեղ Ծրաչյա Սարուխանը 20-րդ դարի լավագույն ռուսական պոեզիան հայերեն թարգմանելու համար, Կարինե Խալատովան, ով հայ գրականությունն է թարգմանում ռուսերեն, և Գեորգի Կուբատյանը ռուսերենից հայերեն և հայերենից ռուսերեն թարգմանությունների համար։ Այսօր ինձ համար նշանակալից է ոչ միայն, որ տոնն է, թարգմանչած տոնն է հայ ժողովրդի, որը գալիս է հինավոր զարերից, այլ նաև այսօր ես նշեցի, որ 1915 թվականին մեր եղերնի դժնդակ այն տարին Վալերի Բրյուսովը ձեռնամուխ եղավ պոեզիա Արմենիի, այսինքն Հայաստանի պոեզիան անթոլոգիայի ստեղծմանը, դա հոգևոր մեծ, այսպես, օժանդակություն, մեծ աջակցություն էր, թիկունք էր հայերի համար։ Սրբոց Թարգմանչաց տոնը հոգևորի և մշակութայինի ահա այսպիսի խաչմերուկ է դարձել այսօր։ Օշականի սրբավայրը յուրաքանչյուր տարի ավելի ու ավելի է միավորում հոգու և գրի մշակներին։ Նշան Աբասյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։